Բարև ձեզ, ժողովուրդ ջան, սա մեր 2026 թվականի առաջին վիդեոն է։ Ուզում եմ շնորհավորեմ բոլորիդ նոր տարին, թող ուրախ տարի լինի, լիքը երջանկությունով տարի լինի։ Այսօր մենք խաղալու ենք Prison Simulator, Prison, չգիտեմ, այդ բառը չեմ կարող էլ արտասանել պրոստը։ Մի խոսքով, սենց ինքը խաղ ա, որ պետք է բանտում ենք մենք, փորենք, ստեղ էս խալու տակ փորում ենք ու պետք է փորձենք բանտից փախնենք։ Այս խաղի վիդեոները տևելու ա ամենաշատը մոտ 30 րոպե, որովհետև էս նենց խաղ ա, որ կարամ մի ժամ խաղամ, խոսքի խաղը կեսը կպրծնի, էլի կանցնի խաղը կեսը, որ էս խաղը խաղանք։ Լավ, այստեղ ձախում են настройքերի ներքևը, առաջադրանքները տալիս ա ինչ պիտի անենք, եկեք այնտեղով առաջ գնանք։ Ասում ա կարդացեք նամակը։ Քանի որ ես ռուսերենից այդքան էլ լավ չեմ, ով ստեղ ռուսերեն լավ հասկանում, թող կարդա այս մասը, ես պրոստը хорошо կտամ։ Հետո ասում ա կովրիկը բացեք, հավաքեք։ Այդտեղ սենց պիտի ջարդենք սրանք ու փորենք։ Երևի մենակ սուպերմարկետ սիմուլյատորն ա, կամ նենց սիմուլյատորները, այսինքն սիմուլյատորը այն ա, որ ինքը հավերժ ա, ինչքան ուզում ես կարաս խաղաս։ Էս էլ ա սիմուլյատոր, բայց էսի վերջ ունի, ի վերջո, այսինքն վերջ ունի, էլի, վերջում փախնում ենք ու խաղը պրծնում ա։ Բայց սիմուլյատորները հիմնականում նենց ա, որ ինքը հավերժ ա, ինչքան ուզես կարաս խաղաս, այ օրինակ սուպերմարկետ սիմուլյատորը։ Ես դրա համար հիմնականում տենց սիմուլյատորները մի ժամանոց կնկարեմ, որովհետև մեկը իրան ինչքան էլ նկարեմ, չի պրծնելու, էլի։ Հետո մի օր խաղի վերջը մենք ենք որոշելու։ Հիմա պետք է վերցնենք գդալը ստեղից ու սկսենք փորել։ Ես այս խաղի վիդեոն եմ նայել, համար գիտեմ էլ ինքը ինչ խաղ ա։ Ստեղ կողքից տնենց ձենն ա, ներողություն եմ խնդրում ինչի համար, չգիտեմ լսվում ա թե չէ։ Այս տարի 2026 թվականը ձյունով դիմավորեցինք, ինչպես շատերը տեսած կլինեք։ Ну, չգիտեմ մյուս տեղերը ոնց, բայց Երևանում ձյուն ա եկել հաստատ։ Ստեղ կողքս քուրիկս դաս անում, տատիկս էլ օգնում ա։ Լավ։ Էս առաջ։ Ուզում եմ հասկանալ ինչ են խոսում, դրա համար լռություն էր տիրում, չգիտեմ իրանց ձեները լսում ա թե չէ, բայց եւս մեկ անգամ կներեք այդ ձեների համար, եթե լսվում ա։ Ես էլ մի քիչ ցածր եմ խոսում, դրա համար էլ կներեք։ Մի րոպե, էլի ժողովուրդ ջան, մի հատ էս զապեզը անջատեմ, նախ գնամ տնամ ինչ ա եղել, հետո իրար կկպցնեմ CapCut-ով։ Նորից հետ եկա ես։ Հիմա եկեք գդալը պետք, հարավ հələ ոչ չի թողում, պետք է իր ասածները անենք։ Ասում ա վեշերը դիչ ստեղ։ Սպասեք, մինչև էլ այստեղ էլի վեշեր էի թողել, պրոստը զիգզագս լցվել էր։ Չէր թողում, էլի դասավորը ինքս սկզբում սենց ասած փոքր обучение ինքը ինչ ասում է, էդի պիտի անեմ, բայց այս անգամ լավ էսի թողեց։ Գդալը դնում ենք։ Вообще չի երևում, չէ՞, գդալը սենց որ ստեղից էլ вообще մանավանդ ոստիկանի մոտից ընդհանրապես գդալը չի երևում, հա։ Այս հողն է սենց ընդգծած տեղը, բայց լավ։ Էլ չխոսանք, չխորանանք, ավելի ճիշտ։ Հեսա մի ժամից խաղի մեջով, բայց իրական կյանքով մի րոպեից բան ենք անելու, գնալու ենք ճաշ ուտելու, հաց ուտելու։ Նախ ժամանակի ներքևը գրած է, էլի, обедный перерыв։ Продать предмет охранников. Согласен, согласен, թուր ապեր։ Դե փշտելի։ Դե 30 վայրկյանով փշտելի։ Ապեր արագասի ուտելիք ստուր էլի։ Հա, այստեղ ես охранникին ապրանքը ծախում եմ, ինքը ինձ դրա համար զուգարանի թուղթ ա տալի ավելի ճիշտ, ոչ թե փող։ Այստեղ զուգարանի թղթով իրանցից բաներ կարամ առնեմ։ Տեսեք, օրինակ, ստե լապատկա ծախում 30 զուգարանի թղթով։ Охранникը գալիս է, եկեք հացը շուտ-շուտ եկալ եմ, ոչ միայն охранникներ, Ուր ես ինչ խորնում ինչ կները կար արտադրության համար։ Այնտեղ տարբեր բաներ են ծախում, մի խոսքով, մեկը զիգզագ, մեկը գանտել, այս կողքին էս էլ ա բան ծախում, ինքը ծախում ա կոշիկ պարան արագ բարձրանալու, արագ քայլելու համար։ Այստեղ էլ լաբատկեք ա ծախում ավելի լավ, գնալով ավելի մեծ են էլի փորում, մի խոսքով։ Սա որ խաղանք, արդեն խաղի իմաստը կհասկանաք։ Ասենք դուրս բաց էր էլի, խի եկար փակիր, որ 5 վայրկյան հետո պիտի գար էս աղջիկը բացեր։ Ես ինչ գեշ ես էլի, ինձ մոտիկ չգաս։ Հուհ, կարող ա վարակվեմ։ Բայ բարի օր, ջիգեր։ Hey, you. Հե, ինչ ա եղել։ Hey, you. Օհ, ոսկու ձուքանով, Hey, you. բանով։ Լինեց միսը։ Okay, տուր։ Ոչ արա ուզում։ Գնացինք փորելու, մեկ այս ընթացքում ինձ ոչ մեկ չկարա, չէ՞ բան ասի։ Սա ղնաղան։ Հետո կգնամ ուտելիքս էլի կուտամ։ Կողքից մոտոները որոշել են, որ պետք է այսօր լավ ձեն հանեն։ Տնան կոճար կտա, բախներս կբերի։ Հələ։ Հետո զաժիգալկա լինելու իմ հիշելով, վիդեոներիցս նայած։ Բայց կարող է հեռախոսով ուրիշ բան ուզի։ Էհե, ես էլ քեզի օճառ ապեր ջան։ Հələ որ թող մնա, մեկը ժամանակ ունենք հələ։ Առ։ Փողերս տուր դե։ Այս չաստու։ Մենք չեմ կարում, թու էլ չկարացի վերցնեմ, մեկ էլ հաջորդ անգամ կարամ։ Լավ, հələ եկեք էսի փակենք։ Էներգիան հենց այսքան է տալիս է, կեսից մի քիչ քիչ էլի, այն հացը, որ վերցնում եմ մոքիրից, այն ճաշարանի։ Դա համար եկեք ստեղ կարգի բերենք ու գնամ հացի հետևից։ Զավոր էր եղել, էդ ճիշտ եմ ասում։ Լա հաց, չէ, մի տուր հաց, լավ։ Ստեղ եկեք մի քիչ պարապենք, ես պարապում եմ, իմ էներգիան, հեսա կասեմ, լավ, մի րոպե։ 80 կիլո ենք բարձրացնում։ Ստեղ էներգիան, էներգիայի տուփը սենց ասած ավելի ա մեծանում, էլի, էս տակին է։ Խոսքի 60 էներգիա կարայի վերցնեի, 62 եմ վերցնում, էդ է ասում։ Давай, давай, давай։ Ինչ է դա։ 90 հիմա։ Ամեն անգամ 5-5 կիլոյով բարձրանում է։ Ահա, վերևյունը պրծավ։ Բայց ես հաց չկերա մոքիրից։ Եկա, եկա, եկա։ 10 վայրկյանից ախրանիկը գալիս է։ Սպասենք, սպասենք ախրանիկի գալուն։ Ոնց այս կես էներգիայով կփորեմ, հա, անպայման կփորեմ։ Կփորեմ, հետո բան կանենք, ախրանիկին կանչենք։ Отпустить ախրանիկու ու բացեցինք խալին, գորգը։ Գրական հայերենով նույն ինքը գորգը։ Ապրանքները թողել էի, ոչինչ, հեսա կհավաքենք։ Բան չկա։ 45 էր ժամը նոր նայեցի, 11, չէ, 2 անց։ Երևի վիդեոն կվերջացնեմ, չգիտեմ։ Չեմ հիշում ես երբ եմ նկարել էլի, դրա համար երբ եմ սկսել։ Բայց տենց երևի անց 15 օդ կվերջացնենք արդեն։ Հա, անց 15 հենց կես ժամը 30 րոպե է։ Չէ, սա լավ։ Ես հասկացա, չեմ ասի երբ կվերջացնեմ։ Ես բացի հա, էներգիա սա պրոստը։ Բացի այս խաղից ուրիշ նոր խաղեր էլ էի գտել, բայց վիդեոյի համար էլի նկարելու, բայց չեմ ասի ինչ խաղ, որ հաջորդ վիդեոն այդ խաղն ա լինելու, որ գնաք նայեք։ Նենց որ գնայեք։ Էսի, հա, ստեղ էի գնում, ամենաչերևացող տեղը։ Ստեղ ավելի լավ էր թաքնված, քան թե ստեղ։ Լավ, ինչ որ այա։ Երկու անգամով մաքրի։ Ապեր հլարի, ապեր։ Ապեր։ Արագ արի, հավեսը չկա։ Վաբեց предмет охраннику. Переговор. 15 հատ տուր։ Որտեղ է, հա, այն է։ 15 հատ տուր եղավ։ Ապրես։ Դաժե այդ երկու հատիկը շատ կարևոր է։ Հա, ջան։ Ֆուհ։ Տեսեք, տեսեք ինչ է կարևոր։ Դե երկու հատիկը պակաս էր տալի, մոտ 30 հատ չէր մնում ու ես նոր լապատկա չէի ունենում։ Բայց եկեք էսի պահենք ամենաչերևացող տեղը ու կանչենք դրան, թող գա փակի։ Հա, սրա համար անուն գրեք կոմենտներում։ Սրան անուն դնեք։ Վերջ։ Վիդեոն թող մի քիչ կարճ տևի, լավ, ոչինչ, 20 րոպե էլ տևի, լավ, հիմա բոլոր բլոգերները 10-15 րոպեանոց վիդեոներ են գցում։ Օ, արդեն բավականին մեծ է փորում։ Բայց սուպերմարկետը երկար կտևի, էլի, որտեղ սուպերմարկետը մնում է սուպերմարկետ։ Օ, ինչ մեծ է փորում, լավ է։ Հեսա 10 րոպեից վիդեոն կվերջանա։ 15։ Հələ հեսա այնտեղ մի հատ էլ զապիզուն եմ արած, նենց որ բավականին երկար է էլի ստացվում։ Նախ կողքը էլի դաս են անում, ինչքան ես գնացի ասեցի, որ շատ աղմուկ մի արեք վիդեո նկարեմ, մեկը, լավ, մեկը չստացվեց իմ մոտ։ Բայց մեկ էլ էլի չեմ անյութելու։ Օ, զապիզը։ Օ, հələ ինչքան ապրանք ունեցանք, որտեվ լավ մեծ է փորում, հալալ այս լապատկի, ինչ եմ ասում, հալալ է քեզ ապեր։ Հիմա պետք է այս ամեն ինչը հավաքենք, տանենք, գցենք սեղանին։ Դրենք, գցենք, չէ, որ ախրանիկը գա ու առնի։ Բայց ախրանիկը ոստիկանների մեջի կռիչն է, գալիս է բանը, հանցագործին ապրանքների համար փող է տալի, բայց մի հատ չի հարցնում, այդ ապրանքները քեզ որտեղից, ոնց, որ ես էլ ասեմ խոսքի փորել եմ, գտել եմ, ինքն ասի ոնց թե փորել ես, ասի դե ցույց տուր, ցույց տամ, ու բռնի ինձ։ Լավ, հապից ցույց չի տալու։ Ահա, վերջ։ Փակում ենք խալին, հավաքում ենք հողը, արդեն ավելի շատ է, որովհետև ավելի մեծ է փորում լապատկեն, մի խոսքով։ 3 հատով է արդեն անում։ 3 հատով է, չէ՞։ Հա։ Ու կանչում ենք ախրանիկին թող գա։ Արագ այրի։ Արագ այրի։ Ազի։ Բրադես մերդի։ 40։ Հա որ ազիս։ Չէ, ինձ թվում է դու պետք է ինձ շատ տաս։ 50-ի համար հա չէ լավ, 50 չէ, բայց 44 կտաս։ Չէ՞։ Բա։ Դե գնա։ Դե գնա։ Գնա։ Արի, տուր, ապեր։ Եկեք կանչենք, ու հեսա որ կանչենք, բանը, գնա, մի հատ էլ կանչենք թող գա, ինքը ամեն օր մեզի պրոստը տակ 6 հատ զուգարանի թուղթ է տալիս, հա, հա, լավ, բան է ուզում ասի, ինն էլ կարևոր չէ, այդքան։ Ապեր, արի 6 հատ տուր։ Արի, չես լսում։ Ի։ Получись туалетная бумага։ Հա։ 6 հատ տվեց պրոստը տակ։ 30 վայրկյանից պետք չի, գնա արի։ Կանչում եմ, արի։ Գնա արի։ Արի։ Ջեկո, Ջեկո։ Անունը որոշեք, որ արդեն անունով կանչեմ։ Այս Ջեկո, Ջեկո ասացի, հայացի շները սկսեցին հաչալ։ Չլինի այդ հաչացող անուն Ջեկո էր։ Լավ։ Փորենք այնքան, մինչև հասնենք այս խաղի վերջին։ Բայց դա շատ երկար է տևելու։ Մանավանդ որ վիդեոներն էլ, այս սրա վիդեոները կարճ է լինելու։ Ես կարայի 1.5 ժամ ժամանակ վիդեո նկարեի ու խոսքի խաղի կեսից շատը հաստատ կանցնեի 100%։ Կամ երկու հատ վիդեոյով, երկու հատ մի ժամանոց կամ 1.5 ժամանոց վիդեոյով անցնեի լրիվ խաղը։ Բայց դե, քանի որ ես չեմ ուզում տես լինի, այդ վիդեոն ամենաշատը 30 րոպե կտևի։ Կամ կարող է 35, չգիտեմ։ Ոնց է սենց, ամեն ինչ եկեք շուշը տանենք, որ հասնենք, մի հատ էլ էներգիա վերցնենք, ցելի գիշեր դեմներս է լինելու, էլի կփորենք։ Այսինքն, այնպես պետք է անենք, որ եթե կարողանանք, ախրանիկի մինչև 30 վայրկյան մնա մինչև ախրանիկի գալը, որ մենք կանչենք, էլի տենց։ Շուտ, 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 տենանք կարանք։ Դժվար, բայց դե։ Մի հատ հել որ փակես այ Գրիգոր ջան։ Նայեք, երկու ժամ չեմ կարող խալի փակել։ Չէ, չհասցրինք, բայց լավ, ոչինչ։ Ոնց արտբոյ, ոնց թե արտբոյ, ոնց թե արտբոյ, ես հա կարող եմ գա։ Թαφու, չէ կարող, ես ասացի կարող է գա արտբոյ։ Հիմա ինչ չես գալի, ապրանք ծախեմ։ Չէ, ասում է գիշերը չես կարող։ Դե ինչ անենք, спать, քնենք։ Спать всю эту ночь։ Ոյ, մենք էներգիա ստացանք, որ քնեցինք ու մեզ էլ ուտելիք տվին։ Վայ, պիսմա։ Ստեղ սենց անեմ, ես մտքումս կարդամ, տենամ вообще բան կհասկանամ։ Как дела? Լավ եմ, դու ոնց ես, ապեր։ Начал копать, да, начал. В джунгле есть склад с кучей полезных вещей, на, кстати, закрыть. Может быть, ключ там, ասում է բանը, այս մեկը հասկացա, լավ։ Այստեղ սկլադ կա, ասում է, դու որ փորես մի քիչ, կլյուչը կարաս գտնես ու բացես, այնտեղ լիքը ապրանքներ են ծախում փողոց։ Լավ, քանի որ մեր ժամանակից գնաց, եկեք այս ախրանիկի կանչենք ու отпустить տանք, թող վեշերը մնա, միանգամից ավելի շատ վեշով բան կանեմ։ Կծախեմ էլի իրան, отпустить ախրանիկի, հիմա մեր ժամանակը սենց ասած թարմացավ, լայֆհակ, ով որ չգիտեր։ Վերցնում ենք էսի ու սկսում ենք ստեղ փորել։ Գնաց։ Տանջալ, չանցել է տանջալից չի։ Տանջալից կլինեմ վաղ, երբ որ ունենամ լիքը էներգիա ու ամենամեծ փորող լապատկեր մի խոսքով։ Հա, չէ լավ, չգիտեմ ինչ եմ խոսում, բայց դու։ Որ խոսում եմ մի բան գիտեմ էլի երևի։ Սկոմը вообще предмет չկա, ասեցից վրա։ Սպասեք, դե եթե տեսա, вообще սաղ տեղը предմետ չկա, ասեցից վրա։ Վերջեցի դրեցինք ստեղ, ու արդեն եկեք հավաքենք պրեդմետները։ Հիմա վլազելու տեղ չունենք, մի րոպեից ավել ժամանակ ունենք, բայց դե։ 12-ին обедный перерывը։ Մի խոսքով էլի ճաշելու ժամը։ Եկեք գորգը փակենք։ Ինչպես ես էի ասել, իմ սիրած արտահայտությունն է, խոսենք մի րոպե, ոնց էի ասում, գրագետ, խոսենք գրագետ, հա։ Չեմ հիշում, լավ, երևի տենց էի ասում, խոսենք հայերեն գրագետ, ոչ թե խալի, այլ գորգ։ Ոչ թե զուգարան, հա լավ, զուգարան ավելի բան է, բայց պետքարան ավելի գրագետ է։ Ստեղ կարող կողքից ինձ խշխշոց էլ լինի, դրա համար կներեք ինձի, ուղղակի ես վերջին վիդեոյից եմ իմացել, որ տենց բաներ ա լինում, էլի։ Այդ որտեղ վերջին վիդեոն եմ դրել մենակ։ Հա, ես էլ ասում եմ, ինչ, ում եմ սպասում, ինչ եմ անում։ Ախրանիկ իդիոտ, գիտեմ, որ իդիոտ, ես եմ կանչել ախրանիկին։ Ախրանիկ իդիոտ։ Իդիոտ։ Իդիոտ ես էլի, ապեր։ Нет, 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 չեղավ տենց։ Պետք է ինձ տաս 60-ի տեղը 64 հատ։ Արդեն 109 հատ։ Դե փշտ էլի։ Դե փշտ։ Այստեղ 50 հատ ա ուզում։ Տուր։ Ոստա մի բան էլ եմ առնում, ռյուկզակ 50-ով։ Որ արդեն 10 հատ տեղ ունենանք, երկու անգամով չդնենք էլի ապրանքները ու մի հատ էլ ձողիկներ ուտելու համար ուտելիք էլի։ Դե թող ախրանիկը գա։ Արի դե։ Ապեջ։ Վերջ, դե գնա։ Տենանք էսի ոնց ա փորում։ Օ, բավականին մեծ տարածքով։ Սենց որ գնաց, մենք այս խաղը այս սերիայում կարող է վերջացնենք։ Լավ, խաբեցի։ 4 րոպեում դժվար վերջացնենք էլի խաղը։ Բայց մի ամենաշատը 10 սերիայից կարող է վերջացնենք, կարող է չէ, կվերջացնենք։ 10 սերիան ես ձեզի ամենաշատով եմ ասում։ Էս ինչքան զենք կտանք։ Ամենաշատը 10 սերիայից էլի։ Մեկ էլ խոսքի տևում է 20 սերիա։ Սելի խաղը վերջացնելը։ Բայց չէ, դժվար, որտեղ ինչքան փորել եմ, արդեն այս լապատկը միշտ իմ մոտ է, էլի մնալու։ Եկեք զենքերը հավաքենք։ Մենակ զենքեր չէր, բայց հիմնականում զենքեր են։ Ահա, ահա։ Մեկ ալ էլի, մեկ ալ։ Վերջ։ Ու թե պարանը, այս պարանի մասին էր, որ դուրս եմ գալի էր այստեղից։ Էսի փակենք ու արդեն տեսեք 8 ապրանք էր, 10 17 զիգզագ ունեմ, միանգամից սաղ վերցրեցի մոտս։ Էլ երկու ռեյսով չդրեցի էլի սեղանին։ Սա հողը հավաքեմ ու դնենք սեղանին։ Արդեն 4 անգամով եմ հողն էլ թափում։ Ես մի քիչ արագ-արագ եմ ինչ ասում, իրար վրա-վրա եմ ասում, ոչ թե արագ-արագ, իմ ասելիքներս էդի նկատել եմ ես, բայց լավ, ոչինչ։ Էս ի՞նչ դանդաղ քայլում, արա, էй, օй։ Կայնի, նորմալ, արի ստեղ կայնի, որ ես ծագից կարողանամ սեղմեմ վրայից։ 54 չէ։ 58 կտաս։ Ասի, չէ։ Դե փշտ էլի ստեղից։ Դե փշտ էլի ստեղից։ Այս 50-ով ես կարող եմ գանտել, էսի էլի են էներգիան ա շատացնում, 5 հատ էներգիա ա տալիս ավել։ 5 տեղ էլի։ Ու նոր ուտենք հացը, որովհետև նեղ երկու անգամ հավեր պիտի ուտեի, մի քիչ ավելանում էր։ Ու կանչենք ախրանիկին։ Նե մի րոպե, հələ արի ապեր։ Վերջ գնա։ Արա, ինձ թվաց պրոստը։ Եկեք էս ռայսն արդեն փորենք, կվաճառենք ու կվերջացնենք սերիան։ Այս խաղը ես մենակ չեմ խաղա, որովհետև եթե մենակ խաղամ ամեն սերիա մի քիչ էլ թեկուզ, շուտ կվերջանա շատ այս խաղը, ինքը տենց խաղ ա, էլի։ Վայ ժողովուրդ, վայ յարը, 10 քանի վայրկյանից գալիս է այդ իդիոտը։ Ոնց էի մոռացել հացի մասին, տենաս կհասցնեմ։ Ու մենակ չբռնում եմ, խնդրում եմ։ Մենակ չբռնում եմ, խնդրում եմ, չէ, եկա։ Եկա, եկա, հասցրա, գնա, վերջ։ Ֆուհ։ Ծերը ծերին վերջին վայրկյանին հասցրեցի։ Ողջի, քեզ տերում փորում եմ, քեզ գալիս։ Թեքեմ ես քո երեսին։ Եկի լավ պերևի պրծնի, ես էսի հաճվի չէի արել, նոր սերան կպրծնի, ոչինչ։ Մի քանի րոպե ավելի լինի, բան չի լինի։ Ես եկա նախ սրանից միսը վերցնեմ։ Hey you. Hey, նա, hey you. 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 Հա, լավ։ Վերցրեցինք զադաչան, հետի հաջորդ պերևին կբերեմ ապեր, ինչ ես ուզում, չգիտեմ։ Բան ես, տղեկ, ինչ կա։ Լավ է, խաղում եմ ես, զուգային թղթով, բայց։ Okay։ Վայ, փաստվի մի ամեն։ Ստավկա։ Վայ, դամայն ուր է, դամայն ինձ թվում է ասիգա։ Այո, հաղթեցի։ Երկու հատով եմ խաղում։ Դամեն մեջտեղին է հենց։ Թու։ Լավ, ես էլ չեմ խաղում, ես փաստ տղեկ։ Եկեք մի հատ դոլարը ֆրցնեմ, մարդս, մեկ էլ տեսար ընկավ։ Չէ, չընկավ, մի հատ էլ։ Լավ, էլ չեմ խաղում, թե չէ սենց որ խաղամ, կարող է սաղ փողերս պրծնի։ Եկեք պարապենք։ 95 կիլո է արդեն ավելի բարդ է։ 100 կիլոյով։ Այս ինչ բարդ է, թևերս ուժը չեմ զգում, այնքան սեղմ կտկտցնի հեռախոսին։ Ահա։ Սա հասկուտեմ էներգիա կլինի։ Տուր հացդ։ Հաց տուր։ Հաց տուր։ Ահա, ասում էի, չէ՞։ 105 կիլո։ Այս պահը կարող է մի քիչ դղրդոց լսվի, որովհետև ինչքան ուժ ունեմ, կոնկրետ կտկտցնում եմ էկրանին, արդեն ձեռներս չեմ զգում։ Եք պատկերացնեք, ես ոնց եմ այդ որ մի միլիմետր թեկուզ առաջ է գնում, ես ինչքան արագ եմ սեղմում, որ գնում է այդքանը։ Կոմբով вообще դժվար է կնոպկեքին տենց սեղմելը։ Ես էլ ուրիշների մոտ որ տենում եմ, ասում եմ շատ դժվար է, արդեն ձեռներս չեմ զգում, ասում եմ էդ ի՞նչն է դժվար որ։ Բայց փաստորեն իրոքից շատ դժվար է, ես չգիտեմ ինչ եմ սենց արագ-արագ խոսում, բայց լավ, ոչինչ։ Ահա։ Давай, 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 давай։ Ձենս արդեն вообще չեմ զգում լրիվ։ Ահա, ահա, ահա։ Այս մասը շատ արագ արագ խոսեցի, կներեք։ Ֆուh, վերջապես վերջ։ Գնաց մտնեմ, քանի չեն եկել։ Թող այդ ոնց էր գրած охранник իդիոտ, այդ իդիոտա գրած, բայց ոչինչ։ Թող այդ իդիոտը գա փագի։ Լավ, իդիոտ չէ։ Ու սենյակը վերջանա այսքանով։ Ետ գնա ապեր։ Գնա, գնա։ Ալավ մեկը։ Այսօրվա սերիայում այսքանը։ Կհանդիպենք հաջորդ սերիային։ Դուք կոմենտներում գրեք, ես էս սրա անունը ինչ դրեմ։ Ու մեկ էլ գրեք հաջորդ վիդեոն ինչ խաղ խաղամ, եթե իհարկե կուզենաք գրել։ Այսօր այսքանը, այսօրվա սերիան վերջացավ։ Կհանդիպենք մյուս սերիային։ Հաջողություն։